պահանջում է ձեզ մանդատից զոհելու հարցը քննարկել կամ ընդհանրապես միջազգային կոնֆերանսներում ձեզ ելույթ ունենալու հնարավորությունից կամ մասնակցություն ունենալու հնարավորությունից ձգել նախ այս մասով մեկնաբանել։ Ես շատ զարմացա պարոն Գոբիսյանի հայտարարությունը կարդալով, քանի որ պարոն Գոբիսյանը լինելով երկու գումարների փորձառու պարլամանավոր եւ ունենալով բավականաչափ լավ կրթություն, չէր կարող չհասկանալ, որ այդպիսի հայտարարության տակ պետք է դնել սկզբնաղբյուրի հղումը, այլ ոչ թե իմ խոսքերի, իմ ինձ վերագրվող խոսքեր պարունակող ինչ-որ ոչ սկզբնաղբյուր, այլ ինչ-որ լրատվամիջոցի այո, ես պնդում եմ, որ այդպես ինչ եք ասել դուք, որը որ սխալ եմ ներկայացրել, բառացի ասեք։ Նրանից ինչ որ ես նրանից ինչ որ ինձ վերագրում, ես առհասարակ ոչինչ։ Հա ինչ եք ասել, որը դա է վերագրում դրա փոխարեն։ Դուք ասեք բառացի։ Ես ասել եմ, եթե համբերություն ունենաք եւ մի երկու րոպե ինձ հետ խոսեք։ Առաջինը ես ասել եմ եւ հայտարարել եմ, որ հայ գերիների վերադարձը պետք է ամհապակ տեղի ունենա եւ հիմնավորել եմ այն եւ ադապեդիանական կողմը չի կարողացել հակադարձել։ Բարածքների մասով։ Երկրորդը, ես ասել եմ, որ այն անվտանգության այն հարցը, թե որն է Ղարաբաղի, այն հարցը, թե որն է Ղարաբաղի կարգավիճակը պետք է քննարկվի ոչ թե այս սեմինարի ընթացքում, այլ բացառապես ԵԱՀԿ Մինսկի համանախագահողների հովանու ներքո արտաքին գործերի գերատեսչությունների եւ երկրների ղեկավարների միջեւ։ Դա երկրորդը։ Չեք ասել, որ կարող չի պատերազմել։ Ոչ, ես այսպեսի բան չեմ ասում։ Ոչ, դուք կարող եք նայել ամբողջ ձայնագրությունը եւ եթե դուք գտնեք այդ արտահայտությունը, իհարկե դուք չեք ասել, որ կարևոր պետք չի հետ նայել, փորձել հասկանալ, թե կոնֆլիկտը որտեղից սկսեց, որ կողմը սկսեց, ում պատմական տարածքը։ Դուք ասում եք, որ հորինել են տիկին բերելը։ Դուք ասում եք, որ պատմական տարածքը էական չի, թե այդ թե ում պատմական տարածքներն են։ Ես նման հայտարարություն ասել, ես ասել եմ, ես բացասեմ, այստեղ Եթե դուք թարգմանեք, որովհետեւ կարծես թե անընդհատ ճիշտ է թարգմանությունը, թարգմանությունը գոյություն ունի ռուսական, քանի որ ռուսերեն է թարգմանվել, առավոտի ռուսերեն կայքում։ Եվ միակ նախադասությունը, որի վրա կառուցվել է այդ ամբողջ սուտը, եղել է ի պատասխան թուրք ներկայացի այն պնդմանը, որ Արցախում վերականգնվել է պատմական արդարությունը։ Այդ պնդմանը ես պատասխանել եմ, որ հայերից ավելի լավ պատմական մեջբերումներ անել որևէ մեկը չի կարող։ Ի նկատի ունենալով, որ 30 տարի Ադրբեջանը փորձում է հիմնավորել, հնարելով պատմություն, փորձում է հիմնավորել Արցախի պատմական կարգավիճակը, եւ հայերը միշտ կարողացել եւ մենք դրա մեջ ավելի լավ ենք, եւ մենք մեր պատմությունը եւ անտիկ մեջբերումները ապացուցում են հակառակը։ Եվ ոչ արեցի, որպիսի այդ խոսակցությունը այս համատեքստում չշարունակվի։ Տիկին Բեղլան, դուք ասացիք, որ այդ 30 տարի մենք անընդհատ անդրադարձ ենք կատարել, վկայակոչել ենք պատմական աղբյուրները, ինչը եւ հագեցրել է պատերազմը։ Վարչատրեմ, դա ինչ ի նկատի ունեի։ Ես ի նկատի ունեի, որ 30 տարի Ադրբեջանը ապարծում, եւ դրա մասին ես խոսել եմ, փորձել է ապացուցել հակառակը, ի նկատի ունենալով, որ իր ժողովրդին համոզել է, որ Արցախը պատմական հող է, բարել է։ Ես ասել եմ, որ 30 տարի այս խոսակցությունները ձեզ բերեցին պատերազմ։ Դուք ասացիք, մեզ հանգեցրին պատերազմ։ Չի ասացի մեզ, ասացի հանգեցրին պատերազմ։ Բայց դա ադրբեջանական մամուլը վերցնում է եւ օգտագործում է մարտեմ նշելով, որ նույնիսկ հայերն են ասում, որ այդ տարածքները ադրբեջանական տարածքներ են։ Դե ուրեմն ադրբեջանական մամուլը եւ որոշ մեկնաբաններ, որոշ խեղաթուրող անձինք երևի աշխատում են իրականացնել։ Այսինքն քաղաքացիները ակցիան իրականացնում խորհրդանի դիմաց, նրանք բակ հետքին այսպես ուսապարկ ունի ձեր լուսանկարը եւ նաեւ գոմավ ընդգծում են, որ պետք է հիշեք, որ պարտավոր է հայկական շահերը առաջ տանել եւ ոչ թե այնպեսի հայտարարել ցուներանեք, որոնք ծառայում են թուրք-ադրբեջանական շահին։ Ինձ թվում է, իմ այս մի քանի րոպեվա հարցազրույցը արդեն իսկ պարզ է դարձնում, որ իմ խոսքերը նորից խեղաթյուրվել են, ինձ վերադրվել են արտահայտությունը, որոնք անհնար է, որ ես ասեմ, այսինքն ես դրանք չեմ ասել, եւ կոնտեքստից կտրված արտահայտության վրա
հնարվել են հայտարարություններ, որոնց ինձ համար դիկի հենց հիմա դնեմ էլի Տիկին Բեղյան, դուք բառացի ասեք ձեր առաջին այս նախադասությունը։ Խնդրում եմ մոնտաժված։ Չէ, մոնտաժված չէ, խնդրեմ։ Ես մի փոքր չեմ լսում։ Who was the first, who is this territory, historical overviews, etc. Because here, as you know, Armenians are the best for citing many ancient... Հանձեմ, թարպանեք առաջի նախադասում, ինչ էիք ասում դուք, բարացի ասում դուք. Ես ասում եմ. Բարացի. Միչ ես խոմ եմ. Թուլ կտակ առավոտի... Չէ, առավոտի չէ, դսա ձեր ձայնով, ձեր անգլերենով, քնդրեմ։ Այո, ես ասում եմ համատեքստում, այլ համատեքստում, որ ադրբեջանցից, այո, այո, ես դուք փորձում, ո՞նց համատեքստը կարևոր է, ասել եմ, որ ձեր պնդումները, ձեր խոսակցությունները, թե ումն է եղել այդ հողը, և ինչպես է դա, և ով է եղել առաջինը այդ հողում, կարևոր չեն այն համատեքստում, որ հայերից ավելի լավ դա հիմնավորել որևէ մեկը չի կարող։ Տիկին Բեղյան, դուք ընդունում եք, որ միգուցե լեզվական բառացի թարգմանությունը հենց դա է, եթե դուք այլ եք թարգմանում։ Չէ, բառացի թարգմանությունը դուք ասում եք բառացի, որ մենք պետք է առաջ նայենք, ոչ թե մենք վերադառնանք հին այն խոսակցությանը, բառացի եմ ասում, թե ում հողերն են դրանք և ով է սկսել պատերազմը, սա բառացի է։ Նորից եմ ասում, համատեքստից կտրված արտահայտությունը փորձում են վերագրել, դա հումորային և ծաղրանք է, և դա համատեքստում հնչում է որպես պատասխան ադրբեջանցի սադրանքերին։ Տիկին Բեղյան, դուք տեսեք, շարունակում եմ ասել, հետո դա այլ ձև է ներկայացնում, Նիկոլ Փաշինյանը Շուշիի մասին հայտարարություն ասեց, հետո ասեց, ես նման բան չեմ ասել։ Չեք կարծում, որ խնդիր կա բառացի ձեր ասածը տեղ հասցնելու։ Միտքը ճիշտ հասցնելու։ Եվ առասարակ դուք չեք պաշտոնապես ինչի՞ չեք տարածում ամբողջ խոսակցությունը նորից։ Անպայման հետաքրքրի։ Բայց ի՞նչ եք ասում, տրամադրություններ չկան, ոչ ոք հրեշտություն մասին չի մտածում։ Տեսեք, ռևանշիստական տրամադրություններ չկան, դուք հայտարարություն եք ունեցել ամբողջական այն ընտրողներին կամ այն ժողովուրդը, որին պարբերաբար իշխող ուժը հղում է կատարում, ձեզ տվել են այդպիսի այսպես մանդատ, որ գնաք նման բաներ ասել։ Նորից եմ ասում, ես իմ ասածի համար պատասխանատու եմ և չեմ ասել այն, ինչից վերագրում է, դա առաջինը ֆիքս է։ Դուք չեք ասում, որ ձեր հիմնական ուղերձները կոնֆերանսին։ Ես պատասխանեմ հարցին։ Երկրորդ, ես հիմա հարցեր։ Դե մեկ ասում եք չեմ ասել, մեկ ասում եք այլ համատեքստում։ Լրագրողի հարց։ Չեմ ասել այն, որ ես չեմ ասել այն բանը, որ ինձ վերագրվում է, իսկ ինչ որ ասել եմ համատեքստում։ Մենք լսեցինք։ Տիկին Բեղյան, ոնց հասկացում, որ միայն մենք լավ չենք հասկանում, դուք ասում եք մի բան, որը միայն դուք եք հասկանում, իսկ մենք լրիվ այլ կերպ ենք հասկանում։ Դուք չեք թույլ տալիս, որ ես պատասխանեմ հարցերին, ես խնդրում եմ, որ ինձ թույլ տաք պատասխանել հարցերին, տարածքների վերաբերյալ և ապագայի վերաբերյալ։ Ռուս խաղաղապահները, մեր ստրատեգիկ բարեկամները, մեզ և մեր զինված ուժերը, մեզ այս պահին հնարավորություն են տվել Արցախի և Հայաստանի ժողովրդի անվտանգությունը ապահովել երկար ժամանակով, և այդ ժամանակաշրջանը փորձել օգտագործել տարբեր մեր խնդիրները լուծելու, Արցախի խնդիրները լուծելու, ռազմական ուժ ձեռք բերելու, զարգացնելու մեր երկիրը,